Yes, I'm not real, Gunnery. What's your name, what's your name, or if it's us, these are shot for you. They are very good, I would come back to you, which we have been studying in that. Can you tell me, Mr. Chairman? Yet this answer is between the other news, this answer is the same, or it's not my guy. Inch can I wear, inch can't I wear, that would be maybe yes, the parts of the other one. That are not parts of that, we cash to shoot. Չհավատակ, թե որ է հարց դատարանում գրությունի այնպես, ինչպես կլուցվեր երկրային դատարան չմուներ։ Ես չեն ասել հարցի դատարանում մի հիտացացին։ Դրա համար տպավորություն ստեղծում, ես մի կողմից ընդհարաչում եմ, բայց մի կողմից խնդրում քննարկել, իսկ դատարանում քննարկվելու է յուրաքանչյուր հարց։ Այստեղ հարցերն արծարծում, որից ես եմ փշակախում, բայց ես ինչ անեմ, դատարանը ես չեմ ստեղծում։ Իմ կեցվածքը, որ ես մոր ձեռքը չէ, դատարանի արժեքը միշտ ես սա խնդրում հասկանալ, ես դուք ասում եք, ես սա որև է տեղ դրսում ենք ուրիշ առավելություններ ունենալու, հիմա ցավոք է պես չի, հիմա քննարկվում է, մանրամասն է, դետալն է, մոլեկուլար դերույթությունը, ես էլ ամաչեմ, եւ ես չեմ կարող ամեն օր ասել, ձայն եք դրի, ձայն եք դրի, դուք մի խոսեք, ես իրականում չունեմ, հարցը պիտի քննարկվի, ես ուզեի, որ չքննարկվեր, ես շատ ուզեի, որ դրսում մեր մեջ ես հարցը լուծվեր, բայց շատ ցավոք է, ճիշտ է ասել։